Pastörün şatı uçak da yarın bana. Andı bu arada sesi masalık ne arkası kim olsun? Bertum et bu ki kaynayacak. Bu hiç asma burası arta saman sinirin zahın. Benim en üstelik çalın. Ben için. Daha yet ettense, yes kapçunum, yes terim zahın. Հետո Վիլենը ինչ անում է, արդեն թող ինքը մտածի։ Վիլենն ո՞վ է։ Այն մարդն է, որը որ իմ ուզած գնով իմ ապրանքը առնում է։ Լավ, բա դրան որ դից ես գտել։ Ես չեմ գտել, բան, ինքն է իմ վրա դուս եկել։ Աշկիսեց, Վիլենը լա դրանց մարդկանցից։ Ու՞մ։ Այն մարդիկ, ումից բերել ես ապրանքը, դա ո՞վ։ Ձեր ատենց թվում։ Լավ, ու քեզ օգտագործում են։ Օգտագործում են տրանսպորտիրովքի համար։ Հայաստանը լավ անցողի է, բերում են ստեղ, քո միջոցով, ու հետո քեզնից առնում ու իրանց նպատակների համար օգտագործում։ Լավ տղեք, բայց ոնց կար այն ինձ տոնց խաբել։ Լավ, բա հիմա Վիլենի ուզածն ինչա, ինչի էր հետևից այդ մարդ ուղարկել։ Ասացին, որ այսօր հետս կկապնվի, որ գա ապրանքը տանի։ Բա Վիլենի հետ ոնց ես կապվում։ Ինքն է ինձ զանգում, օֆիսի համարն եմ տվել, իր գնա կզանգի։ Լավ տղեք, բա հիմա ինչ ենք անում։ Ծախում ենք այդ ապրանքը Վիլենին։ Տղեր, ուրեմն սենց ենք անում, հիմա գնում ենք օֆիս, մինչև դրա զանգելը կմտածեն ինչ ենք անում, լավ։ Լավ, լավ ջան, հիմա քեզ ո՞նց ես գնում։ Բաղավոր ու վրամին զանգեց, մենակ օֆիսում նստացա, որ զանգեց խոսես, հաստատ կհաշտվի հետդ։ Ժան չէ, ես չեմ զանգել վրամին։ Բայց ինչի, ասում եմ շատ լավ պահա, են գոհարն էր եկել, հոգին կերավ, հիմա բոլորիցի հաստապված մենակ նստացա, զանգի, խնդրում եմ։ Ժան, ասեցի չեմ զանգելու, ես դեռ ինքս չեմ որոշել, ուզում եմ վրամի մոտ վերադառնամ, թե ոչ։ Չի հասկացա, ոնց չես ուզում։ Ժան, ես դեռ չեմ որոշել։ Չեմ հասկանում, ինչ պիտի որոշես է։ Ոնց դասավորեմ երեխայիս բախտը։ Ահա, այդ հարցի պատասխանը մեկից մեկ պարզ է։ Գնում ես վրամի մոտ և ուրախ ու երջանիկ ապրում եք։ Այդ ուրախ ու երջանիկ հետ խիստ կասկածներ ունեմ։ Էլի մտածում ես բահանին ասես։ Չեմ մտածում։ Բա էլ ինչ, ինչ ես մտածում, ուրիշ ինչ տարբերակ ունես, Մոնիկա։ Ժան, ինչ ես ուզում ինձանից, կարաս ինձ էլ հարցեր չտաս, ես դեռ ոչինչ չեմ որոշել։ Ախր, ինչ պիտի որոշես է, Մոնիկա։ Լավ, ամենայն դեպս ինչ էլ որոշես, ես պիտի իմանամ։ Հանգիստ է, հենց որ որոշեմ, առաջին քեզ կասեմ։ Այ, Մոնիկա, հայ։ Վերկաց։ Ինչ է եղել։ Վերկաց, գնա անկողնուտ մեջ պարկի, կմրսես։ Նա, հիմա։ Ու էլ ես պարկելու։ Հա, հեսը կպարկի։ Նա, մեղա։ Պապ, գիտես ինչ է որոշել։ Ինչ։ Արի մամայի տուն բերենք։ Հա, պապ։ Ես վստահ եմ, մաման տոնը ավելի շուտ կարող չանա։ Արի բժիշկների հետ խոսենք ու տուն բերենք։ Մտքիցդ հանի։ Ինչի՞, պապ։ Դու չես հասկանում, թե ինչ ես խոսում։ Վաղնա քննությունը։ Հա։ Նորմալ պարապել ես։ Հա, պապա։ Դե ուրեմն գնա հանգստացի, որ վաղը հաջող անձնես։ Մամ, լուրջ ես ասում։ Վայ, մամ, շատ ուրախ եմ։ Մամ, բայց վտանգավոր չի։ Հա, մամ, շատ ուրախ եմ։ Չէ, դու
տունը ճարել դժվար չի, բայց արի մեզ հետ մնա։ Լավ, մամ, դե ծանոթ բրոկեր կա, կասեմ կզբաղվեն։ Հա, մամ, մամ շատ ուրախ եմ։ Լավ, դե քեզ անպայման կզանգեմ։ Լավ, պակա։ Այդ ինչով քեզ այդպես ուրախացրեց, մամա։ Զաքար, մաման գալիս է, պատկերացնում ես։ Գիտեմ։ Բա ինչ-ինչ չէիր ասում։ Բայց դեռ մեկը կար ասում էր, որ մամայի գալը վտանգավոր, որ կարող է հետևել։ Հա, ասել եմ, բայց մաման ասաց, որ արդեն ամեն ինչ նորմալ է, իրան վաղուց չեն հետևում, ու այդ գործը արդեն սարել է։ Դե լավ, ջան։ Զաքար, շատ ուրախ եմ, չես պատկերացնի։ Բարև ձեզ։ Բարև ներձեզ։ Ասու բարին։ Գիտես ինչ է եղել։ Մամաս գալիս է։ Լուրջ։ Հա, պատկերացնում ես։ Թեթ պատկերացնելու մտնա, որ գիտես, բայց ես ունեմ ուրախ եմ, որ դու ուրախանում ես, չէ՞։ Հա, մենք ուրախ ենք, որ դու ուրախ ես։ Էս արդեն հանգիստ ներս ու դուրս ես անում, հա։ Հա, բայց գժվա չորս պատի մեջ նստելով, լս եկել եմ ասեմ, իմ վրա կարա հույս դնեք, գործ տակ անեմ, մեքենաս քշեմ։ Իսկ տան օկնոխ կա, բայց կա գամ ինչ որ ճար սարքեմ, դե որ նորմալ սնվես։ Ջայ ջան, ամեն ինչ նորմալ է։ Իմ համար նեղություն չի։